Վերջին ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ անգամ փորձեր են արվում ցեղասպանության ուրացման, այս առումով ինչ կարող եք ասել, եւ եթե ցեղասպանությունը ուրանան եւ ժողովուրդը դա թույլ տա, ինչ է լինելու առհասարակ մեզ բոլորիս հայերիս հետ։ Պիտի թույլ չտանք, իրենք ուզում են դա անեն անպայման, ասում է Հայաստանը, որ ցեղասպանությունը ճանաչի, ինչ եք անելու, ամոթ կլինի մեզ, որ ճանաչեն, բայց առաջին անգամ Ուրուգվայցուն ինչ պատասխան պիտի տամ, որ Ուրուգվայը ճանաչել առաջին անգամ ցեղասպանություն, բանրան ինչ ասեմ ես ձեզ խաբել եմ, թե թուրքը մեզ չի կոտորել, մենք պիտի միասնական լինենք, եթե քանի Նիկոլը կա իր խմբով, թուրքական խումբ է, թուրքական բանդա է, մեր գլխին, չարիքա, պիտի չարիքը վերացնեն, ես նոր ասեցի, հիմա էլ ասեմ, հայ ժողովուրդ, էսուր մեր ինտելիգենցիան, մենք գիտնական երկիչ, էսուր ինչի չի Մասուրյանը մի հատ գալիս ռեկվիեմ նվագի, ինչի չի Աշոտ Ղազարյանը գալիս խոսա, ինչի չի Ռուբե Մաթևոսյանը մի հատ գալիս ձախորցորիր երկի, կակրազ վախտնա, ուր են, թե ամերիկաներում են, ամոթ իրանց, ամոթ մեր մտավորականներին, եթե իհարկե ունենք, ես կարծում եմ, որ արդեն էլ չունենք մտավորականներ, վախկոտ, չգիտեմ սողացող, աննամուս մարդիկ են, մտավորական չունենք, եթե ունենք թող կան կռիվանեն, և մեկ էլ մի բան կասեմ, որ ես էլի եմ ասել, քանի որ ինքը ցեղասպանություն ուզում է ուրանա, մենք չպիտի վաղը թույլ տանք իր ոտքը գնա հասնի բան, ձեռնակաբերդ, ոնց մենք իրան խրկեցինք բանից, եռաբլուրից, նույնը պիտի ձեռնակաբերդում լինի, քանի որ ինքը ուրացել է, ուրացողն եթե չկա, եթե ցեղասպանված մարդ չկա, ուրա գնում, մենակ ինքը չի, իր այն շքախմբին, այն բանդային, այն թուրքական բանդային, պիտի չթողնենք, որ մտնի ձեռնակաբերդ, այն մեր սուրբ կոթողը բախծի։ Դե շնորհակալ։